Ինչպես գիտեք, սիրելի ընկերներ, Oriflame բրենդը ունի նաև զարդերի, աքսեսուարների հրաշալի հավաքածուներ։ Հիմա ձեզ ներկայացնեմ դրանցից մեկը։ Ասեմ, որ գունաթափվող չեն։ Ահա, խնդրեմ, հրաշալի գեղեցիկ հավաքածու, ժամացույցը, օղերը, երկու զույգ և գեղեցիկ վզնոցը, շատ հետաքրքիր դիզայնով և գեղեցիկ ու վառ ձեր անհատականությունը ընդգծող աքսեսուարների հավաքածու է։ Նաև շատ հրաշալի նվեր կարող է լինել ձեր սիրելիների համար։